era molto di liquore. Բարև ձեզ, ձեր տեսուրեմ Աբաջյանը, այսօր մենք պետք է խաղանք վազելու խաղը։ Գնացինք։ Մտանք։ Գնացինք։ Գնացինք, գնանք։ Ձեզ հաստե հավաքենք 620 լայք։ Էյ, ասում եմ լայք, ոսկի։ Լայք ասեցի, հիշեցի։ Քանի որ ես առաջի վիդեոն այի, ուզում եմ հավաքենք շատ քիչ լայքեր։ Ամենաքիչը 50 լայք, 100, ոսկիներն եմ արել, այո, առան, ուզում եմ մի հատ աղջիկա, էլի, փոխեմ տեղի հետ, ես տեղեմ տեղ, լավ չի, սիչո է տեղ մա բազում, այդ է մրցում ես ինքը, միսինք, բայ, 230 լայկ, լայքից, այդ չունենք ես, Այո, աղջկա գլխարկը, 3 ու 3, սպասեք լը, այո, ես աղջկն էր, որին ուզում է այսրան վազացնել, գնացինք, ուզում եմ ես աղջկա, գնացինք, այսի, այսի, այհա, հիմա եսը, հիմա մենք ենք, վիճո ես կական, եկավ իմ քույրիկը ինձ մոտ, ուսկ ակում վիճո են կանում ես ենք, հիշում եք չէ, 50 լայք, հա, նաև 50 լայքից հետո ես կկցեմ սրա մինի քրաֆտը, որտեղ նաև կլինի իմ քույրիկը, այի խպեցինք, Եսա, քույրիկս նորա տեսնում, հիմա լավ, տամ մի հատ է փորձի իմ քույրիկը, հա, նաև ասեմ, որ իմ քույրիկը նորա եմ անում, որ ես վիդեո եմ նկարում, քան որ ես իմ առաջի վիդեոնը, ես ոչ թե նկարում եմ ես վիդեոն կամերայով, այլ մոբիզեն։ Եթե քաշը Play Market-ը մոբիզեն, դուք է կարող եք սենց նկարել ձեր վիդեոները։ Ես նոր մտել եմ ու քաշել եմ։ Մի քանի բառ էլ թող ինձ քույրիկը խոսացել էր, ասի WhatsApp-ի։ Խոսակում։ Մենք որ խաղում ենք, պետք է ամենակարևորը ոսկի կտրել։ Եթե դրա մեջ մարդիկ, ճիշտ ասում, եթե ոսկիները գտնեմ, նաև հեշտ կլինի գտնել քրիզիսը, որը ձեր ձեզով ասած յաշիկն է, ամեն մագնիսը ավել լավն է, մագնիսը օգնում է հավաքել լիքը ոսկիները, ահա, մեկ քրիզիս, տեսակ, որ հավաքել, ուզում եմ 620 բան հավաքել, ոսկի,
აი იმაინერნა სპასიბო სკინდეთ ბაცენ ჰა ფრიზზე ჩე ო ეს დიზი აა შომით იმაინერნა მე გიმა ხარო მე તો ეს ничего я так крови он так это ты что с ним я так крови потом я что надо кашель а за какой дико скаматься как же вон сейчас вот это видео я смотрю Էլի հիշեցնում եմ, մտնում եք Play Market, ձեր լեզվով խաղերի տեղը, խաղերը որ քաշում եք, այդտեղ գրում եք վերևում MobiZen, գրում եք, եթե ձեր հեռախոսը Samsung-ա, ուրեմն կա MobiZen tag-ը Samsung։ Իսկ եթե ձեր հեռախոսը iPhone-ա կամ ուրիշ բան, tag-ը չի գրում Samsung, ուղարկի MobiZen։ MobiZen-ի շատ բաներ կա։ Կարանը խավակենք վետա, ես կինաց լազմի։ Ա, Մագնիս, ես լավն է, այս է։ Արդեն իչ 6 րոպեյա, իրար էտ վիդյո ենք մենք նկարուն։ Այվ, ըհմ։ Prizes. Ես ու աղբերը գնացել ենք այս խաղերի։ Բրավո, մենք այդքան շատ ենք։ Մեկ վարկյան։ Հեսա, prizes-ը բացում ենք եւ այսքանով ավարտում ենք մեր վիդեոն։ Եվ մենք սկսենք էլի պարապել մեր էսի, որ դուրս գա հաջորդը։ Դե Minecraft-ը։ Տես քուրիկին շայցին։ Դե լավ, այսքանը։ Պակա-պակա։